Ինչ ես խոսում, Նարե։ Արման, չես պատկերացնում, դու ուղղակի։ Պատկերացնում եմ, ասա։ Ես պապայիս ասել եմ, որ վաղը դու գալու ես, բայց ես հիմա ինքս անհանգստանում եմ, չգիտեմ։ Նարե։ Մենք շատ ենք շտապում, իրոք։ Ինձ լսի, Նարե։ Լսում եմ, ասա։ Ամեն ինչ լավ է, Նարե։ Կանենք այնպես, ինչպես որ պայմանավորվել ենք, լավ։ Վաղը շատ կարևոր օր է, Նարե։ Խնդրում եմ, այնպես արա, որ ես ինքս ինձ վստահ զգամ, լավ։ Խնդրում եմ։ Արման։ Բարի գիշեր։ Վերջ, պայմանավորվեցինք։ Համովա չէ։ Շատ, շատ համովա։ Մաման ա պատրաստել։ Մամատ միշտ է համով ա պատրաստում։ Մաման լավն ա, չէ։ Շատ։ Պա, որ ամեն օր գես մեր հետ մնաս, մենք ամեն օր հաց կուտենք միասին։ Հեղավ արևս։ Դե ես գնամ դղերիս հետևից։ Արփի հանգիստ, մի վազիր։ Ոնց կարող է այսքան ժամանակ առանց ձեզ ապրել։ Ես էլ քո տեղը լինեի, ինձ չէի ների։ Սուրճ կխմես։ Չէ։ Լավ։ Ես արդեն գնամ, վաղ աշխատանքից հետո գնամ կմնամ երեխո հետ։ Պապ, Չոն, գնում ես։ Արփի ջան, ուշը արդեն։ Մի քիչ էլ մնա։ Ախր։ Մի քիչ, շատ քիչ։ Մամա ասա, որ մնա։ Արփի, մամա ասա, որ մնա, ասա, որ խմոր եղան ենք ուտելու։ Լավ, ես հիմա սուրճ կեփեմ։ Պապ, ինչ լավ որ մնացիր։ Արտացեցի։ Ես չեմ էլ քնել դեռ։ Ինչո՞ւ որ ասմայ առավոտ գալու եմ։ Ահա։ Ոչ մի տեղ չեմ գնացել։ Այսինքն։ Ես մնալու եմ այստեղ, ձեր շենքի մոտ։ Ինչի համար։ Ոչ ես մոտ լինեմ։ Արման։ Ուզում եի իմանաս, որ այստեղ եմ։ Դե տուն գնա։ Չէ, քնի, հրաշքս։ Ուղղակի ուզում եի ասել, որ քեզ շատ եմ սիրում, որ քեզ շատ մոտ եմ։ Oh.
Շատ սիրում ես, շատ։ Գեղեցիկ աղջիկ, շորիկով։ Գիտես չէ, ամենաշատը ես եմ ուրախանում, երբ ձեզ մոտ ամեն ինչ լավ է, երբ դուք ուրախ եք, ու հետո տխրում եմ, երբ ինչ-որ բան եմ պես չի։ Իհարկե գիտեմ։ Ճիշտ է, իմ համար անակնկալ է, բայց ներքուստ խաղաղ եմ հանգիստ եմ, որովհետև դու երջանիկ ես։ Չէ, չգիտես։ Չգիտեմ։ Դու կարող ես ոչինչ չասել, կարող ես թաքցնել, չխոսել մեր հետ, բայց ես զգում եմ, որ ինչ-որ բան փոխվել է աչքերիդ մեջ, քո մեջ, զգում եմ, որ դու երջանիկ ես, ինչ-որ նոր նարեա։ Երևի, որ ինձ համար էլ է մի քիչ անսպասելի, չգիտեմ, իրավիճակ դրա համար չեմ հասկանում ինչա կատարվի։ Ոչինչ, բան չկա, թող այսպես լինի, թող անսպասելի լինի, թող ունենք բոլոր պայմանականությունները, երբ ես հանդիպել, քանի օր ես ճանաչում, լավ ես ճանաչում, թե չէ, երջանիկ ես ու վերջ, հետո ամեն ինչ կարծում եմ տեղը կընկնի։ Ես քեզ շատ եմ սիրում։ Այնքան ուրախ եմ, որ դու ես իմ մամա, որտեվ ամեն ինչ առանց բառերի հասկանում ես։ Ամեն ինչ լավ կլինի, չէ։ Հավատում եմ։ Լավ, չխանգարեմ, սիրունացի, գնա։ Շատ սիրում ես։ Ես ինչ ես մենակ այն է։ Բա ինչ անեմ։ Համարի դուրս գանք։ Չէ, չեմ ուզում։ Կիրակի հանգստյան օրը արյալին մի քիչ թեթևնանք։ Այս արտակը լավ էլ ուրախ էր, հա։ Հա, ուրախություն ես դողում էր, ասա լավ լուրելով հետ գա։ Սալի կարվել եք։ Ես իրա հետ չեմ կարվում, ինքը սկսում է, ինքը կարվում է։ Նույն շենքում եք ապրում, միասին սովորել եք, իմ աղջիկի համար կարվում եք, հա։ Մենակ նույն շենքում չէ, նույն հարկում դաժը։ Առավել եվս, ընդհանրապես դա ապրեք, չկա հա խոսալու, հասկանալու։ Չէ, չկա։ Չեմ ուզում այդ մասին խոսեմ, աղբերս ինքը գիտի, իմ մար մեկը։ Լավ դու, չես ուզում չենք խոսա։ Ինքը չի հասկանում, որ մանկության ընկերոջ հանդեպ տենց բանս չեն անում։ Բայց ինչ ա եղել։ Չես իմանա։ Չէ, դե որ իմանել չէի արդյունքը։ Ինքը արդեն սաղին այդ պատմությունը պատմել է, որը հազար անգամ այդ թեմայով կռիվ անեմ։ Մենակ մի բան չեմ հասկանում, ոնց եղավ, որ երկուսը ստեղ եք սովորում։ Մենք շուտվանից էինք որոշել, որ երկուսը ստեղ պետք է ընդունվենք, մինչև կռվելներս, երկուսը էլ ընդունվանք։ Պարզ է։ Ես առաջին դասանից մի աղջիկա է սիրեմ, ինքը դրա մասին գիտեր։ Արա մի խոսքը վելի ներվ են անում եմ, արի չխոսենք դրա մասին։ Լավ։ Լավ, ես գնացի, շատ ես մնալուս դե։ Չէ, ես եկգամ։ Լավ, դե արի սպասում։ Լավ։ Չէ, պետք է զանգեմ Լուսինեին, չզանգելով ոչինչ չի փոխվի։ Հա, Միկ։ Ինչ կա, ինչ արեցիր։ Հեջ, Նարեն եմ սպասում։ Որ ձեր տուն գնաք։ Չէ, մերոնց հետ ինչ-որ դեղ կնստենք։ Պարզա,
Անհանգիստ եմ։ Ձերոնք ինչ ռեակցիա տվեցին։ Դե ում աղջիկն է, ով է։ Ու տենց շարունակ հարցեր։ Բարձա։ Իրանց մենակ էտա հետաքրքրում։ Հուսով եմ ամեն ինչ նորմալ կանցնի։ Լավ կլինի, մի մտածի։ Լավ։ Բարե։ Բարե։ Ինչ սիրուն ես։ Հա։ Շատ։ Շնորհակալություն։ Գնանք։ Չէ։ Ինչի՞։ Թող չես նայեմ։ Yeah։ Գնանք։ Գնանք։ Չոր մի բան այնպես չի։ Տարօրինակ է։ Տարօրինակ չի։ Պարոն Գրիգորյան։ Տարօրինակ չի։ Հա, տարօրինակ։ Տարօրինակ է, ինձ դուր չի գալիս այդ։ Շտապողականություն կա։ Այս շտապողականություն դուրս չի գալիս։ Ինչ-որ մի բան տարօրինակ է։ Ուղղակի ես չեմ ուզում մեկ անգամ ևս խոչընդոտել։ Բայց ինչի՞, այսինքն նկատի ունեմ, եթե ձեզ դուր չի գալիս, այսինքն պարոն Գրիգորյան, եթե ձեզ դուր չի գալիս, դուք կարող եք, չգիտեմ… Հա, Արսեն, հա, եթե ինձ դուր չի գալիս, ես ամեն ինչը կարող եմ, բայց մի անգամ արդեն տեսանք դրա վերջը, ինչով վերջացավ։ Ես այդ տղային չեմ տեսել, բայց ամեն ինչ իրոք տարօրինակ է, շատ տարօրինակ։ Որ ծանոթանանք, ես այս անգամ չեմ կարող դեմ լինել, իր դեմ չեմ լինի։ Չեմ խոչընդոտի, չէ, չեմ խոչընդոտի։ Ախր քո ինչ գործ, Արսեն, քո ինչ գործ։ Արսեն։ Լսում եմ։ Բարև։ Բարև։ Շուտ եմ եկե։ Հա, ոչինչ, արի ներս։ Բայց Արփինունը։ Ընկերուհու մոտ է, հարևանի տանը, հիմա կկանչեմ։ Չէ, չէ, մի կանչի, պետք չի։ Հիմա ինչ, չկանչեմ։ Չէ, ավելի լավ որ ընկերուհու տանն է, լիլ մենք պետք խոսենք։ Ես հիմա աշխատանքի եմ գնալու, Լևոն, հարմար չի։ Բայց մի քիչ ժամանակ ունես, չէ։ Լևոն, մենք արդեն խոսել ենք դրա մասին։ Կարանք նստենք։ Մելիք, կարանք նստենք։ Այո։ Ես հիմա աշխատում եմ, լիլ, ճիշտ եմ, ունեմ աշխատանք, բայց այդ աշխատանքով շատ բան անել չեմ կարող։ Իսկ անտարի Հայաստանում չեմ եղել ու իմ այն շատ դժվար է նորմալ աշխատանք գտնելը։ Եթե իսկ այն ժամանակ ստեղ լինեի, հիմա դեռ ուրիշ ձև կլիներ։ Լևոն, չեմ հասկանում, ինչ ես ուզում ասել։ Երեք ստեղից դուրս գալուց ընկերներիցս մեկին տեսա, ագին նստեցինք, խոսեցինք։ Ինքը ինձ աշխատանքի շատ լավ առաջարկ արեց։ Դու շատ ուրախ եմ քեզ համար։ Շատ լավ աշխատանքը, բարձր բարձատողող։ Ամեն ինչ շատ լավ է, բայց… Ինչ։ Բայց ինչ։ Այդ աշխատանքը Ղարաբաղում է։ Ապրելու տեղը կա, աշխատանքը շատ լավն է, ինձ էլ շատ հարմար է, բ
բայց ես չեմ ուզում առանց ձեզ ոչ մի տեղ գնամ։ Լևոն, բայց մենք… Լիլ, շատ լավ հնարավորություն ամեն ինչ նորից սկսելու համար, բայց… Չէ, չէ, ես չեմ կարող։ Հասկանում եմ քեզ։ Չէ, Լևոն, ես աշխատում եմ, ես աշխատանք ունեմ, ու չեմ հասկանում, ինչի ես ամեն ինչը պիտի թողնեմ, ինչի համար, հանուն ինչի։ Դու իրավունք ունես նման ձև խոսելու, բայց ես չեմ կարող հիմա Արփին հետ, ու հաստատ չեմ ուզում Արփին հետ վիճակով թողեմ ու գնամ, այն էլ հիմա։ Հիմա էլ ընկերոջս առաջարկը մերժել է լրիվ անմտություն կլինի, բայց ավելի լավը հրաժարվեմ, քան հեռու լինեմ Արփից։ Լևոն, գիտես, դու հիմա ինձ շատ վատ վիճակի մեջ ես դնում։ Լիլ, ամեն ինչ շատ լավ հասկանում եմ, բայց խնդրում եմ, որ մի քիչ մտածես։ Լևոն, ինչ մտածեմ, Աստված իմ, առանց այդ էլ Արփին ինձ ա մեղադրում, որ մենք հիմա իրար հետ չենք ապրում, իսկ հետո դու կթողնես, կգնաս ու էլի կստացվի ես եմ, հա, մեղավոր։ Չէ, Լիլ, դու հաստատ մեղավոր չես։ Հասկանում ես, Արփին շատ փոքր ա ու չի հասկանում այդ ամեն ինչը, Արփին ոչ մի պատճառ չի հետաքրքրում։ Ճիշտ ես։ Լևոն, ես միշտ էստեղ եմ ապրել, գիտես, երկու տեղ աշխատում եմ ու իմաստ չեմ տեսնում էստեղից որևէ տեղ գնալու։ Այդքան շատ Երևանից գնալու մասին չես մտածում, ինչքան որ իմ հետ ապրելու։ Կներես, բայց չգիտեմ քեզ ինչ ասել։ Լիլ, ես ընդամենը մի շաբաթ ժամանակ ունեմ մտածելու համար ու կսպասեմ քո որոշմանը։ Չէ, խնդրում եմ, ինձ վրա այդ ծանր պարտականությունը մի դիր, դու ինքդ որոշիր, որոշիր, թե ինչ ես անելու։ Ես քո պատասխանին եմ սպասում։ Չէ, պետք չի սպասել, ես քեզ էլի կրկնում եմ, ինձ վատ վիճակի մեջ մի դիր, խնդրում եմ։ Հիմա ոչ մի բան մի պասը, խնդրում եմ մտածի։ Ես եկա։ Օխ, ոնց հայ մարելը։ Լավա։ Բայ ուր իշկ նաց է։ Անհանգիստ եմ։ Ինձ ես ասում անհանգստանալու կարիք չկա, դու ես անհանգստանում։ Դե… Բայց մի տեսակ ես, ինչ հա… Չէ, ամեն ինչ նորմալ է։ Նորա, ես արեք մտածեցի, այսօր ինքս կգամ ձերոնց հետ կծանոթանամ, հետո մի օր իշոր ծնողներից հետ կգամ արդեն աղջիկ ուզելու։ Թող քո ուզելով լինի, եթե չես ուզում, չենք շտապի, լավ։ Ուրեմն հենց այդպես էլ կանենք, գնացինք։ Մտացում ես, որ Նարեն սիրա արված, ա։ Ինչի դու այդպես չես մտածում։ Չէ, ես էլ եմ մտածում, դե շատ ա փոխվել։ Շատ անհանգիստ եմ, բայց Նարեն ուրախ ա, այդ լավ ա, չգիտեմ ինչ տղա է։ Համ, շատ լավ տղա է, եթե Նարենը ընտրել, ոնց կարող ա վատը լինի, չգիտես Նարեն։ Նարեն ա ընտրել, թե Իրան են ընտրել, չգիտեմ, երևի լավ տղա, չեմ ուզում վատ բան մտածեմ։ Ու պետք չի ոչ մի վատ բանի մասին մտածել, մամ, ավելի լավ ա մեր փեսային պատրաստենք դիմավորելու։ Գրիգորյանն ա զանգում, անընդհատ զանգում ա, ինքն էլ ա երևի անհանգիստ, հանգիստ չկարողանում նստի։ Դե լավ, ինչ կա դրա մեջ։
Քեզ ոչինչ չկա, բալիկ կունենաս, կիմանաս։ Տեսնենք ոնց կլինի։ Չես պատասխանում։ Հալո։ Հայո։ Մամ, պապ, ծանոթացեք, Նարեն։ Բարև ձեզ։ Բարև աղջիկս։ Նստեք, նստեք, նստեք։ Պապ, ճիշտ ասած, աղջիկս, մենք հիմա ենք իմացել, ինչ ասեմ, շատ ուրախ ենք։ Ես որոշ բաներ գիտեի, արդեն Արմանեն հարցակնել էի։ Իմացանք, որ գեներալ Գրիգորյանի աղջիկն ես, այդպես չի, թե Արմանը մեզ խաբել է, որ ուրախանանք։ Մամ, Նարեն չի հասկանա, որ կատակ ես անում։ Չէ, նորմալ է ամեն ինչ։ Բայց կատակ չի, ես այդ մարդու մասին միշտ էլ լավ բաներ եմ լսել ու շատ հարգում եմ։ Նարի ջան, շատ ուրախ եմ, որ դու նրա աղջիկն ես։ Շնորհակալ եմ, հայրս իրոք շատ լավ մարդ է։ Բարո ձեզ։ Բարո ձեզ։ Լավ, մի բան պատվիրենք, ես էլ Նարեն էլ սված ենք։ Հաստատ արդեն առանց որ կտղկի, ու ինձ կմեղադրի վստահ է, եթե իմանա, որ հայրը գնում առանց մի ռոպե մտածելու կուզիները հետ գնում։ Ես չեմ կարող անգամ մի վայրկյան պատկերացնել իմ կյանքը Լևոնի հետ։ Չեմ ուզում, ամեն օր ավելի ու ավելի եմ համոզում, որ չեմ կարող, ինչքան էլ որ նա փոխվի, էլ ոչ մի զգացմունք չկա, ոչ մի բան։ Ես չեմ կարող ապրել մի մարդու հետ, ում չեմ սիրում։ Ու դա էլ բավական չի, Վիշին եմ սիրում։ Սիրում եմ մեկին, ում չի կարելի սիրել։ Չէ, ոնց կարող եմ միանալ Լևոնի հետ։ Ում եմ խփում։ Իսկ Արփին։ Չգիտեմ ինչ անել։ Մամ։ Մամ։ Ասա, արևս։ Ուշանում ես։ Ես ու պապան կխաղենք, հետո ես կքնեմ, մինչև դու գաս։ Դերա։ Դե հիմա գնամ գիրքս բերեմ, որ պապան ինձ համար կարդա։ Ուշ ես տուն գալու։ Չգիտեմ, կախված է նրանից, թե ինչքան պատվեր կլինի։ Իսկ եթե շատ լինի։ Դե դեպքում ուրեմն պետի մնա մինչև առավոտ։ Բարձա, լավ չի է։ Իմ աշխատանքը, ես չեմ բողոքում, ինձ դուր է գալիս։ Քեզ մենակ մի բան չեմ հասկանում։ Ինչ։ Ինչն է քեզ այդքան խանգարան, որ գոնե մի քայլ անես դեպի ինձ։ Ինչի։ Մենք հո օտար չենք, մենք իրար հետ… Վերջացրեցիր։ Դե մենք գնանք, դեր պետք է Նարայանստոն բարձրանամ։ Շատ հաճելի էր։ Մեզ նույնպես, աղջիկս։ Բարևի հայրիկին, շատ ջեր։ Լավ, մենք գնանք արդեն։ Մենք դեր մի փոքր կնստենք, համել եղբորոց կսպասենք։ Հա, տղա շատ անգրամադիր է, կգա համել, թ
տրամադրությունը կբացվի։ Ես չգիտեի, որ եղբայրն ես։ Այ եթե շուտ-շուտ մեր տուն գաս աղջիկս, այն ժամանակ էլ կծանոթանաս։ Իհարկե, Նարի ջան, անպայման, երբ ցանկանաս, առանց հրավերի։ Շնորհակալություն։ Համել Նարի ջան, քանի որ մենք արդեն բարեկամանում ենք, ես անձամբ ուզում եմ մի բան խնդրել, որ դու Գրիգորյանին խնդրես։ Մամ, մի րոպե, Արման։ Խոսում եմ, չէ՞։ Ասեք։ Իսկ ինչ ասեցի որ։ Ասեք, ասեք, լսում։ Ես հասկանում եմ, ես անկիրտ կինչ եմ, որ հենց առաջին հանդիպումից այսպիսի բան ես չէի խնդրի, բայց ժամանակ չկա պարզապես։ Գիտեք, Նարի ջան, փոքրիկ տղայիս բանակ են տանելու։ Մենք գնում ենք։ Մի րոպե, Արման։ Նարի ջան, մենք ամեն բան արեցինք, որ տղայիս բանակ չտանեն, բայց ոչ մի բան չստացվեց։ Կարծում եմ, որ դու այդ մասին կասես, չէ՞, հայրիկին։ Կներեք, իհարկե, բայց չեմ կարող։ Բայց ինչ։ Որովհետև նախ պապային դուր չի գա այդ խոսակցությունը, երկրորդն էլ ինքը նման հարցերով չի զբաղվում։ Հա, բայց քանի որ մենք բարեկամներ ենք արդեն դառնալու ու դուք ձեր ամուսնությունը շատ արագ տեմպերով առաջ եք տանում, կարծում եմ Արմանի եղբայրը հետո պետք է ձեր ընտանիքի անդամը դառնա, չէ՞։ Համել մարդիկ բա չեն ասի։ Մենք գնացինք։ Հանդիպենք տղաս։ Ստեսյուն աղջիկս։ Ստեսյուն աղջիկս։ Նարեկ, կներես։ Ոչինչ։ Խնդրում եմ, կներես, Նարեկ։ Չի չամենում։ Արման, ամեն ինչ կարգին է հանգստացի։ Կարգին չի։ Ես դիտեմ, որ դու չես շատ վատ զգացի, Նարեկ։ Ոչինչ, նորմալ է։ Հենց դրա համար էլ այսքան անհանգստանում եմ։ Մեկ-մեկ ինձ թվում է, որ ես լրիվ ուրիշ ընտանիքում եմ ապրում, որ իրենք ընդհանրապես չեն կարող ինձ հարազատ լինել։ Ես ամբողջ կյանքում չեմ կարողացել իրենց հետ նորմալ շփվեմ։ Երևի որ ծնողներ չունենայի, ամեն ինչ ավելի լավ կլիներ։ Ամեն ինչ ես խոսում։ Նարի, խնդրում եմ, մոռացի այս ամեն ինչը։ Ես ինչ որ եղավ, ես ամեն ինչը ձևակներ։ Ես ես պետք է ծանոթացնեի իրենց հետ, ծանոթացեցի։ Պետք է գանք ձեր տուն ձեռքդ խնդրելու, կգանք։ Ու դրանից հետո ես ամեն ինչ կանեմ, որ մենք հնարավորինս չի չփվենք Նարե։ Գիտեմ, Նարե, ես ամեն աննորմալություն է, բայց ուրիշ տարբերակ չունեմ։ Հիասթափված ես։ Չէ։ Ինձ թվում է գնալու ես տուն, ու զանգես ասես էսր մի արի, չէ, Արման։ Արման, հանգստացի, տենց բան չկա։ Կարաս չնաղվես, միատ ինձ նայի, ամեն ինչ նորմալ է։ Իրանք ամեն ինչի պատրաստ են, պատրաստ են ամբողջ ունեցվածքը ծախեն, մենակ թե երեխեն բանակ չգնա։ Հա, նորմալ է, բայց ինչ հետ ամեն ինչի մասին դու պետք է իմանաս։ Վերջ, հանգստացի, մոռացանք ինչ որ եղել է, լավ։ Շնորհակալն է։ Խզբում ես։ Չեմ հավատում, որ Արմանը գալիս եմ քեզ մեզ հետ ծանոթանալու որպես քրոնիկ։ Ես որ անհանգստանում եմ, տենց մի ասա։ Լավ, չխոսեմ։
Ուղղակի ամեն ինչ շատ արագ եղավ։ Անհանգստանում եմ ես էլ։ Ամ դե ուղղակի ծանոթությունը էլ է, Արմանը ասաց, որ գալիս է ծանոթանա, ընդհանրապես այդքան բան։ Հա, թող ծանոթանա։ Ուզում եմ չեք ստիպի, որ այսօր էլ պարկած մնամ։ Չենք ստիպի, Լուսինե ջան։ Ոնց ես։ Շատ լավ։ Նա, գալիս են քեզ ուզեն։ Հա դե ի՞նչ կա, դες չեն ասում։ Մամասա։ Լուսինե, ասում եմ։ Լուսինե, ընդհանրապես գալիս է ծանոթանալու այդքան բան։ Իսկ Լարիսան տեղ եկա, այսօր ի՞նչ է կատարվելու այստեղ։ Երբ հասնեի, ասեի։ Հա դե մամ ջան, մենք հազիվ ենք կարողանում այս ինֆորմացիան ընկալել։ Սկսվեց։ Լավ, Լուս, վերջացրու։ Լավ, էլ բան չեմ ասում, մենակ թե ասա, հիմա դու սիրա արված ես։ Նոր, դե ասա, ինչի չես ասում։ Սիրա արված ես։ Հա, սիրա արված եմ։ Հաստորեն հրաշքներ տեղի են ունենում, շատ լավ է։ Ես եկա։ Արի, այստեղ ուզում ես։ Ես ձեզ բան ունեմ ասելու։ Ես։ Ես շուտով։ Ինչ։ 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 Ամուսնանում եմ։ Ինչ դուք ասելու բան չունեք։ Այս մեկին ես չեմ դիմանա։ Ինչի՞, Լուսինե։ Ամուսնանում ես։ Այո, Արմինե, ամուսնանում եմ և շատ շուտով մեկ ամսից իմ հարսանիքն է լինելու, պարզ է։ Ինչ հետո կրքիրը։ Լավ, Լարիս, արի գնանք խանութ, ճանապարհին կխոսենք, հա։ Խանութ։ Գնանք։ Հայ հոր քուր։ Ծնողները դուր հետ եկան։ Նորմալ։ Դե լավ, մնա քո մտքերով, ես գնամ։ Շատ լավն էին, մարդակարգ։ Հիմա եմ հասկանում, ինչ էր Արմանը այդքան լարված։ Չես գալիս։ Եթե ձեզ պետք եմ, պարոն Գրիգորյան, գամ։ Չէ, ուղղակի ասի, եթե միցե բարձրանաս։ Չէ, եթե թույլ կտաք, ես գնամ Արտուրի մոտ։ Կլինի։ Հա, գնամ։ Լավ, շնորհակալ եմ։ Պարկեց, մի քիչ լավ չեր զգում, մի ուզգում։ Պապի, ինչ ես լուր գոնը, դու մի բան ասում։ Նարե, հուզվելու կարիք չկա։ Չնայած, որ պատկերացնում եմ մի ամիս հետո, ես ինչ վիճակում եմ հայտնվելու։ Լավ, ես գնամ բացեմ։ Ուզվեց։ Հանգիստ, հանգիստ։ Բարև ձեզ, համեցեք, սրտիս մեջ առաջվապես չես մտնի,
ոչ անգեր, ինձ դարսար, ոչ թշնամի, առաջին սերն ես դու իմ շատ սպասված, էլ հարցեր ես չունեմ, գնում եմ բայց, քո վերջին սերն եմ լինելու անդարդ, երանի այս սրտին, որ սիրոց մաքուր Երանի